Jazz haikakan sheshtadrumov. Այդպես էր կոչվում մեր հայրենակցի հիմնած երաժշտական նախագիծը, որով նա ներկայացավ աշխարհին. Պարզվում է հայկական շեշտադրումները ջազի սիրահարների սրտով են. Արտյոմ Լալայան, ջազ երաժիշտ, դաշնակահար, կոմպոզիտոր, պրոդյուսեր. Արտյոմ ջան, ինչպես միշտ արմատներից ենք սկսելու, գիտեմ արցախցի եք, չէ՞, որ շրջաններից են արմատները։ Ծնվել եմ, մեծացել եմ Ստեփանակերտում։ Ստեփանակերտից մոտ գյուղ կա, կոչվում է Քրասնի։ Իսկ երաժիշտներ եղել են ձեր ընտանիքում։ Այո, եղել են, Լալայանները հայտնի են Արցախում որպես երաժիշտներ, իմ հորողբերս եղել է շատ հայտնի կլարնետիստ, իմ մեծ եղբայրս եղել է Հոյակ ապագարձյանիստ, իմ հերս ջայլ ժամանակները նվագել է դուխավոր օրկեստրում։ Բայց ջազ նվագող առաջին երաժիշտն եք դուք ընտանիքում։ Ինչպես, ինչից սկսվեց ձեպի ջազ ձեր հատուկ այդ վերաբերմունքը։ Եթե դեմ չեք, եկեք անցնենք ռուսերենի, քանի որ ես 30 տարից ավել ապրել եմ Մոսկվայում, մոյ պերովի կանցերտ։ Իմ առաջին ելույթը կայացավ, երբ 5 տարեկան էի, լուսանկարը պահպանվել է, այդ ժամանակ արդեն կարողանում էի որոշ բաներ նվակել։ Ծնողներս խրախուսում էին երաժշտությամբ իմ տարվածությունը։ Երբ 4-րդ դասարանում էի, միացա Ստեփանակերտի մշակույթի տանը գործող նվագախմբին։ Այն ղեկավարում էր Հոլեկ Փիրումյանով, հետո Արցախյան ազատամարտի հերոս դարձավ։ Ես այդ նվագախմբում ամենակրտսերն էի։ Ջազ էիք նվագում։ Տարբեր ոճերի երաժշտություն ենք նվակում, դեռ խորհրդային կարգերն էին, ջազը առանձնապես չէր խրախուսվում, հիմնականում էստրադային երաժշտություն ենք կատարում, բայց Օլեգը մեզ իմպրովիզացիայի հնարավորություն էր տալիս, իսկ ջազը իմպրովիզացիայից է սկսվում, արդեն այն ժամանակ ես սկսեցի տարվել ջազով, առաջին իսկ քայլերը բավականին հաջող էին, հետո արդեն ավարտեցի Ստեփանակերտի երաժշտական ուսումնարանը, հետո Երևանի կոնսերվատորիա ընդունվեցի, կոմպոզիտոր էի ցանկանում դառնալ, բայց չավարտեցի, քանի որ սկսվեց Արցախյան առաջին պատերազմը։ 1988 թվականին ստեղծեցիք Արցախում առաջին ջազ նվագախումբը։ Ես այն կանվան էի ոչ թե նվագախումբ, այլ անսամբլ, նվագախումբ ասելով սովորաբար երաժիշտները ավելի մեծ խումբ են պատկերացնում։ Մեր ջազ անսամբլը կոչվում էր Համարաս, այն հայտնի էր ոչ միայն Արցախում, այլ նաև Երևանում։ Համարաս ջազ քարիակը Արտյոմ Լալայանը հիմնել էր Ստեփանակերտում 1988-ին։ Հեղինակային կոմպոզիցիաներով հագեցած օրիգինալ ռեպերտուարի շնորհիվ խումբը շուտով հայտնի դարձավ Հայաստանում։ 1989-ին քարիակը Երևանում մասնակցել էր կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանի կազմակերպած «Այո» հեռուստատեսային մրցույթ շոուին, արժանանալով գլխավոր մրցանակի։ Այդ հաջողությունից հետո Ամարասին նկատեցին նաև Հայաստանից դուրս։ Խումբը ակտիվ շրջագայում էր, հանդես գալով փառատոնային տարբեր հարթակներում։ 1993-ին Ամարասի ֆրոնտմեն Արտյոմ Լալայանը Մոսկվայում դասավանդելու առաջարկ ստացավ։ Հաստատվելով Ռուսաստանի մայրաքաղաքում, նա այնտեղ Ամարասի նոր կազմ ձևավորեց տեղացի երաժիշտներից։ 2 տարի անց նա ստեղծեց նոր կոլեկտիվ, որը կոչվեց «Ջազ հայկական ակցենտով»։ Յուրահատուկ էթնոջազ ներկայացնող այս հեղինակային երաժշտական նախագիծը գործում է մինչ օրս։ Ռեպերտուարը շարունակում է հարստանալ Լալայանի նոր հեղինակային ստեղծագործություններով։ Արտյոմ, Մոսկվայում ինչպես հայտնվեցիք։
Ինձ հրավիրել էին Մոսկվայի Գնեսինների անվան ջազային արվեստի քոլեջում դասավանդելու։ Մի հաստատությունում ուրեմն ժամանակին երազում էի սովորել, ես դասավանդելու պատիվ ունեցա։ Ես այնտեղ նաև կոնցերտմեյստեր էի։ Զուգահեռ նաև երաժշտություն էի գրում ու շարունակում էի որպես դաշնակահար հանդես գալ։ Մոսկվայում տեղացի երաժիշտներից բաղկացած նոր խումբ հավաքեցի, բայց պահպանեցի հին խմբի անունը։ Այսինքն Մոսկվայում էլ խումբը կոչվում էր Ամարաս։ Այո, Ամարաս էր կոչվում խումբը։ Հետաքրքիր է, չէ՞, հրեական ազգանուններ ունեցող ռուսաստանցի երաժիշտները ամերիկյան ջազ են նվագում Արցախում գտնվող վանքի անունը կրող խմբի կազմում։ Այո, հենց այդպես էր, ուզում եմ ընդգծել, որ խմբի կազմում իսկապես շատ հայտնի երաժիշտներ են նվագել, ու ոչ միայն ռուսաստանցի, այլ նաև օտարերկրացի։ Հարցեր չէին առաջանում, ինչի է մոսկովյան կոլեկտիվը հայկական անուն կրում։ Գիտեք, որ ցանկացած համերգի ժամանակ, լինի դա ակումբում, թե մեծ բեմում, միշտ նախ պարզաբանում էի, թե ինչ է նշանակում Ամարասը։ Պատմում էի, թե ինչ է Արցախը, ինչու են այդքան կարևոր հայերի համար։ Հրավիրում էի հանդիսատեսին անպայման գալ Հայաստան ու մասնավորապես Արցախ ու ծանոթանալ մեր հրաշալի երկրին։ Երբեք ոչ մեկի մոտ ոչ մի բացասական վերաբերմունք չեմ նկատել։ Իմ գործընկեր երաժիշտներն էլ իրենց վատ չեն զգացել, որ մեր խումբը արցախյան վանքի անունն է կրում։ Ավելի ուշ խումբը ընդլայնվեց, զարգացավ, բայց քանի որ կազմը հաճախ էր փոփոխվում, իսկ կենտրոնում ես էի, իմ ընդգծված հայկական կերպարով որոշեցի վերածել խումբը հեղինակային երաժշտական նախագծի։ Կազմը արդեն երկրորդական էր դարձել, քանի որ կենտրոնում ես էի ու իմ երաժշտությունը։ Ու քանի որ այդ երաժշտությունը ուներ հայկական երանգներ, նախագիծը այդպես էլ անվանեցի՝ ջազ հայկական ակցենտով։ Այդ նախագիծը կամ ինչ որս, թեև հաճախ փոփոխվում է։ Իսկ շահեկան է ջազում հայկական ակցենտը։ Անվանումը լավագույնս դրսևորում է իմ երաժշտության էությունը։ Իմ նվագած երաժշտությունը ոչ այլ ինչ է, քան ջազ հայկական ակցենտով։ Ջազը երաժշտի համար լեզու է, դրանով նա խոսում է։ Ես էլ ջազի լեզվով եմ խոսում, բայց քանի որ հայ եմ, իմ խոսակցական ջազում չեն կարող չնկատվել հայկական ակցենտը, հայկական շեշտադրումները։ Արդյոմ, Մոսկվայում ձեր համերգներում հայերը սովորաբար այդքան շատ չեն լինում։ Դա տարօրինակ չէ։ Ճշմարիտ եք, Մոսկվայում հայերը ջազ այդքան շատ չեն լսում, որքան Երևանում։ Ինձ դա սկզբից զարմացնում էր։ Հայերը իմ համերգներին դալիճում նստած հանդիսատեսների ընդամենը 10-20% էին, ու դա այն դեպքում, երբ բեմում Ամարաս անունը կրող խումբն էր կամ ջազ հայկական ակցենտով նախագիծը։ Ինձ դա նույնիսկ նեղացնում էր, բայց հետո մտածեցի, որ դա ոչ թե թերություն, այլ առավելություն։ Չէ՞ որ երբ կնդիրների 80%-ը օտարներ են, դա նշանակում է, որ դու պահանջված ես, ոչ թե քո հայ լինելու համար, այլ իսկապես գնահատված ես։ Բացի այդ, լավ է, որ օտարներին է հաջողվում այդպես ծանոթացնել հայկական ջազ մշակույթին։ Իրավացեք, ինձ ուրախացնում է այն, որ օտարները նույնիսկ հայերից ավելի շատ են ցանկանում հայկական ակցենտով ջազ լսել։ Դա իսկապես լավ հնարավորություն է իրենց մեր մշակույթը ներկայացնելու, իրենց ավելի հայամետ դարձնելու։ Thank you.
Արտյոմ, իսկ էթնո ջազը հիմա աշխարում երբեմն իպես պահանջված է, թե իր ժամանակը արդեն անցել է։ Դե եթե անկեղծ լինենք, պետք է խոստովանենք, որ ընդհանուր առմամբ ջազը հիմա այդքան էլ պահանջված չի աշխարում։ Ինձ դա իհարկե մտահոգում է։ Մարդկանց մեծ մասը գերադասում է պարզունակ փոփ երաժշտությունը, որը ոչինչ չի տալիս, ոչ ոգուն, ոչ սրտին։ Երբ ավանդական ջազը շատ պահանջված չէ, դժվար է ակնկալել, որ էթնիկ ջազի սիրահարները շատ լինեն։ Բայց մյուս կողմից էթնո ջազը յուրահատուկ է ու այն կարողանում է ուշադրություն գրավել։ Էթնո ջազի սիրահարներ իհարկե հիմա էլ կան։ Ջազ փառատոններում այդ տեսակի երաժշտությունը հաճախ է հնչում, տարբեր նոր անուններ են իհայտ գալիս։ Իսկ հյուրախաղերով արտերկրում հաճախ եք լինում։ Դե ունեցել եմ համերգներ Իտալիայում, Հունաստանում, Կիպրոսում, այլ երկրներում, շուտով պատրաստվում եմ ամերիկյան մեծ տուրի, բայց հիմնականում մոսկովյան տարբեր հարթակներում եմ հանդես եկել, ինձ այնտեղ են լավ ճանաչում։ Ձեր կյանքի որոշ հատվածում նաև պրոդյուսերական գործունեություն էիք ծավալել, և համերգներ ու փառատոններ էիք կազմակերպում, և ջազ կատարողների ալբոմ ներ թողարկում։ Ինչը ձեզ բերեց արտ բիզնես։ Ես այդ ժամանակ մոսկովյան հայտնի ջազ ակումբներից մեկի ստեղծագործական տնօրենն էի։ Այդ հարթակում կազմակերպում էի նաև փոքրիկ ակումբային փառատոններ։ Հետո համարձակվեցի ավելի խոշոր գործեր ձեռնարկել, ստացվեց։ Ինձ սկսեցի նաև միջազգային նախագծեր վստահել։ Մի քանի միջազգային ջազ փառատոնի համապրոդյուսեր ու պրոդյուսեր եմ եղել։ Պրոդյուսերական գործունեությամբ Արտյոմ Լալայանը սկսել էր զբաղվել դեռևս 90-ական թվականներին։ 2003-ին նա Մոսկվայում հիմնել էր Ամարաս Արտ կրեատիվ ընկերությունը, որը մասնագիտանում էր ջազ փառատոնների անցկացման գործում։ Մեր հայրենակցի կազմակերպած փառատոնների թվում էին ջազ կոկտեյլն ու ջազ մարաթոնը։ Ավելի ուշ Արտյոմը սկսել էր նաև ջազ երաժիշտների համերգներ կազմակերպել։ Հենց նրա ջանքերի արդյունքում Մոսկվայում կայացան այդպիսի հայտնի ամերիկյան խմբերի ու կատարողների համերգները, ինչպիսիք են Տանյա Մարիան, Tower of Power-ը, Mezzo Forte-ն, Roy Ayers-ը, Shaka Taka, Gibson Brothers-ը, Piece of Dream-ը։ Լալայանը նաև երաժշտական ակումբների կայացման գործով էր զբաղվում։ Ժամանակին նա Մոսկվայում հիմնել էր քաղաք Ինդիգո կոչվող ակումբ-ռեստորանը, իսկ հետո նաև Երևանում բացեց Սինկոպե Ջազ ակումբը։ Երաժիշտը բազմաթիվ ստեղծագործական նախագծեր է իրականացրել նաև հայրենիքում։ Արցախում նա բարեգործական համերգներ էր տալիս։ Նրա նախաձեռնությամբ ու Արցախի մշակույթի նախարարության աջակցությամբ պատերազմից 1 տարի առաջ Ստեփանակերտում կազմակերպվեց մեծ միջազգային ջազ փառատոն, որին մասնակցելու էին եկել հայտնի կատարողներ Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Բելգիայից, Ռուսաստանից։ Դուք նաև կրեատիվ գործակալություն էիք ստեղծել, այն կոչվում էր Ամարաս Արտ։ Ինչով էր այն զբաղվում։ Այո, ընկերությունը երկու ուղղություն ուներ։ Առաջինը ջազ համերգների ու փառատոնների կազմակերպումն էր, երկրորդը ակումբային ու ռեստորանային հարթակներում տարվող աշխատանքներ։ Ես Մոսկվայի լավագույն ռեստորանների ու ակումբների հետ համագործակցելու հարուստ փորձ ունեի, ինքս էլ եմ ռեստորանային բիզնեսից գլուխանում։ Դուք ամերիկյան խոշոր պրոդյուսերական գործակալության պաշտոնական ներկայացուցիչն էիք Ռուսաստանում։ Մոսկվայի Նոր Արբատում ժամանակին Միրաժ կոչվող մի շատ հայտնի ակումբ կար։ Այնտեղ ես ամերիկյան ջազ աստղերից մի քանիսի համերգներն էի կազմակերպել այդ գործակալության հետ համագործակցությամբ։ Իրենք ինձ վստահում էին։ Ամերիկացի ջազմենների չատերի համար հենց մենք էինք բացել ռուսաստանյան համերգային շուկան։ Իսկ հայ ջազմեններին չեք պրոդյուսավորել։ Ոչ, ես հայաստանցի ջազմենների համերգներ Ռուսաստանում չեմ կազմակերպել։ Այդպես ստացվեց, որ ամերիկացիների ուղղությամբ էի կենտրոնացել։
Իսկ ազգությամբ հայ մոսկվացի ջազմենների հետ աշխատել եք, նրանք քիչ չեն։ Իհարկե արդյունավետ համագործակցում եմ նրանցից շատերի հետ։ Վաղուց ընկերություն եմ անում Սերգեյ Մանուկյանի հետ, ով ռուսաստանյան ջազում մեծ դեմք է։ Մի քանի տարի առաջ Սերգեյին հրավիրել էի Արցախ իմ կազմակերպած ջազ փառատոնին մասնակցելու։ Թմբկար Վարդան Բաբայանի հետ եմ աշխատել նաև, նաև նախագծում էլ աշխատել։ Հետաքրքիր է, որ Ռուսաստանում ջազում հայերը իսկապես նկատելի են, շատ-շատ են ջազում հաջողությունների հասած մեր հայրենակիցները։ Ինչով կբացատրեք։ Ճիշտ եք նկատել, երևի պատճառը այն է, որ մենք էքսպրեսիվ ենք ու սիրում ենք իմպրովիզացիան։ Հայերը երբեք սահմաններ չեն հանդուրժել, միշտ ձգտել են խախտել կանոնները, անել այն, ինչ չի կարելի, ինչ ընդունված չէ։ Դե ջազում սահմաններ չկան, երևի դա է պատճառը, որ այդ ոճում մենք այդքան հաջողակ ենք։ Ռուսաստանում ջազը իսկապես դժվար է պատկերացնել առանց հայերի։ Ռուսաստանում ստեղծագործող հայերից շատերն են իրենց փայլուն դրսևորել ջազում, ահա նրանցից ընդամենը մի քանիսի անունները։ Ջազի իսկական լեգենդ էր ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Գյորգի Գարանյանը։ Նա ոչ միայն վիրտուոզ սաքսոֆոնահար ու տաղանդաշատ դիրիժոր էր, այլ նաև հրաշալի կոմպոզիտոր։ Գարանյանը ղեկավարել է այդպիսի անվանի կոլեկտիվներ, ինչպիսիք են Լունդստրեմի անվան պետական կամերային ջազ նվագախումբը, Մոսկովյան բիգ բենդը, Մելոդիա խումբը։ Սերգեյ Մանուկյանը գործիքային վոկալի իսկական վարպետ է։ Ռուսաստանում նրան բազմիցս հրճակել են տարվա լավագույն ջազ կատարող։ Ձայնի յուրահատուկ տեմբրի համար մեր հայրենակցին հաճախ համեմատում են մեծն Ռեյ Չարլզի հետ։ Մանուկյանը համագործակցել է լեգենդար երաժիշտներ Ֆրենկ Զապայի ու Սինդի Լոուֆերի հետ։ Հանդես է եկել գերաստղեր Կարլոս Սանտանայի, Ջորջ Բենսոնի, Հերբի Հենքոքի, Դիզի Գիլեսպի հետ։ Փայլուն է դրսևորում իրեն ջազում Մարիա Մերաբովան։ Նրա հետ աշխատելը պատիվ են համարել այդպիսի հեղինակություններ, ինչպիսիք են Ալեքսեյ Կազլովն ու Իգոր Բուտմանը։ Մարիամի վառ տաղանդի մասին հիացմունքով են արտահայտվել անվանի պրոդյուսեր Քուինսի Ջոնսը ու սոուլի լեգենդ Ֆիլ Փերին։ Մոսկովյան ջազ համայնքի ոգին էր Մարիամի ամուսինը Արմեն Մերաբովա։ Տաղանդաշատ երաժիշտն ու գործիքավորողը անսպասելի մահացավ 2019-ի օգոստոսին։ Նա Միրայվ խմբի ղեկավարն էր, ջազ պարկինգ սիրված երաժշտական նախագծի ռեզիդենտը։ Ժամանակից շուտ լքեց մեզ նաև տաղանդավոր երգիչ ու կոմպոզիտոր Անդրեյ Դավիդյանը։ Նա երաժշտի իր կարիերան սկսել էր որպես ռոք կատարող, ստեղծագործական ուղին բերեց նրան ջազի աշխարհ։ Դավիդյանը ղեկավարում էր սոուլ կատարող Soundcake խումբը։ Նա նաև հայտնի էր ռուսաստանյան հեռուստատեսության առաջին ալիքի վոկալ մրցույթներում իր փայլուն ելույթներով։ Դոնի Ռոստովում ծնված տաղանդաշատ երգչուհի, կոմպոզիտոր ու գործիքավորող Ալինա Ենգիբարյանը հիմա իր կարիերան Նյու Յորքում է զարգացնում։ Նրա առաջին ուսուցիչը ջազում մեր հայրենակից Կիմ Նազարեթովն էր։ Ջազի աշխարհում ծագող նոր աստղի մասին սկսեցին խոսել այն բանից հետո, երբ 2015-ին Ալինան հաղթող ճանաչվեց Մոնտրեյի հեղինակավոր փառատոնում։ Հայերը ռուսական ջազում իսկապես աչքի են ընկնում։ Արտյոմ, Արցախյան երկրորդ պատերազմից հետո դուք ձեզ համար շատ կարևոր որոշում կայացրեցիք։ Որոշեցիք, որ ժամանակն է Հայաստան վերադառնալու։ Ինչը դրդեց։ Այո, որոշեցի վերադառնալ։ Վերջին 5 տարում կամաց-կամաց պատրաստվում էի այդ անխուսափելի քայլին։ Միշտ եմ գիտակցել, որ հայրենադարձությունը այլ ընտրանք չունի, բայց չէի շտապում։ Պատերազմը շատ բան փոխեց։ Այն ազդակ հանդիսացավ, որ կտրուկ փոխեմ կյանքս։ Անմիջապես թողեցի բոլոր այդ նախագծերը, որոնցում ներգրաված էի ու Երևան գալու միակողմանի տոմս գնեցի։ Պատերազմի երրորդ օրը արդեն Հայաստանում էի ու գիտակցում էի, որ մնալու եմ հայրենիքում։ Կարծում եմ, երաժիշտ լինելով կարող եմ հայրենիքիս օգտակար լինել, աշխատելով հենց հայրենիքում։
Դե յուրաքանչյուրը իր բնագավառում պետք է ձգտի այդ օգուտը բերել։ Ձեր վերած ներդրումը կայանում է դրանում, որ անգամ պատերազմից հետո փորձում եք Արցախում մշակութային կյանքը զարգացնել։ Այնտեղ մի քանի ջազ փառատոնն է կազմակերպել։ Ես մինչև պատերազմն էլ ձգտում էի գոնե տարին մեկ անգամ գալ Արցախ ու այնտեղ ինչ-որ մշակութային միջոցառում կազմակերպել։ Ստեփանակերտում անցկացված մի քանի ջազ փառատոններից բացի ես նաև ինքս էի այնտեղ համերգներ տալիս, որպես կանոն դրանք բարեգործական էին լինում, կամ անվճար կամ հասույթը ուղղվում էր զովասների ընտանիքներին։ Վերջին երկու տարում ավելի էի ակտիվացրել իմ այդ աշխատանքը։ Վերջին երկու տարում ես 6 համերգ եմ տվել Երևանում, բայց երկու անգամ ավելի շատ հանդես եմ եկել Արցախում։ Իդեպ դեկտեմբերի 12-ին, երբ Ադրբեջանը սկսեց Արցախի շրջափակումը, ես ուղևորվում էի Երևանից Ստեփանակերտ, ուր պետք է գանար իմ հերթական բարեգործական համերգը։ Ճանապարհը փակվեց բառացիորեն մեր քթի առջև։ Երկու օր Գորիսում սպասեցինք այն հույսով, որ ադրբեջանցիների սադրանքը երկար չի տևի։ Ցավոք մեր սպասելիքները չարդարացան, բայց խոստանում եմ, որ հենց շրջափակումը հանվի, առաջինն եմ լինելու, ով կրկին հանդես կգա Ստեփանակերտում համերգով։ Արցախցիներին ոգևորել է պետք, այդ թվում նաև արվեստով։ Իդեպ Արցախում պետական ջազ նվագախումբ կա ու ղեկավարում է այն ձեր հարազատ եղբորորդին։ Այո, ես հպարտ եմ, որ փոքրիկ ներդրում եմ ունեցել այդ նվագախմբի կայացման գործում, երբ 20 տարի առաջ որոշվեց ստեղծել Արցախի ջազ նվագախումբը, գաղափար է նույնիսկ ինձ էր խենթ թվում, քանի որ չկային ոչ բավարար թվով պատրաստված մասնագետներ, ոչ համապատասխան երաժշտական գործիքներ։ Զարմիկիս Տիգրան Լալայանին հաջողվեց հաղթահարել բոլոր դժվարությունները։ Այժմ արդեն նվագախումբը պետականի կարգավիճակ ունի, այն հաջող համերգներ է ունեցել ոչ միայն Արցախում ու Հայաստանում, այլ նաև Ռուսաստանի քաղաքներում։ Շատ եմ ուրախանում Տիգրանի հաջողություններով։ Մեր ընտանիքում ջազի ավանդույթները շարունակողներ կան, բարեբախտաբար։ Դուստերս էլ է ջազի ասպարեզում ստեղծագործում, նա երգչուհի է ու կոմպոզիտոր։ Դամարան ջազ ֆանք է կատարում։ Երևանում Լալայան Արտ անունը կրող ստուդիան է հիմնել, որի մասնաճյուղը վերջերս բացեց Միացյալ Նահանգներում։ Ձեր պլանների մասին էլ խոսենք։ Ինչպես եք պատկերացնում ապագան։ Ամարաս խումբը վերականգնելու եք։ Ինչպես արդեն ասացի, Ամարաս խումբը իր գործը արել ու փոխանցել է էստաֆետը ջազ հայկական ակցենտով նախագծին։ Այն իմ այցեքարտն է դարձել։ Զբաղվելու եմ այդ նախագծի զարգացմամբ։ Հաստատվելով Հայաստանում շարունակելու եմ համերգային գործունեությունը, բայց արդեն ոչ թե ակումբներում, այլ միայն բեմերում։ Երկու ամիսը մեկ, եթե համերգ ունենամ, լավ է։ Բնական է, արտերկրում էլ եմ համերգներ տալու։ Շուտով 3 ամսով մեկնելու եմ օվկիանոսից այն կողմ հյուրախաղերի, բայց ամենաշատը սպասում եմ Արցախում հյուրախաղեր ունենալու հնարավորությանը։ Ստեփանակերտում նաև այլ մշակութային նախագծեր եմ պատրաստում իրականացնել, հենց որ ճանապարհը բացվի։ Արտյոմ, շատ կուզեմ հայրենադարձի ձեր օրինակը վարակիչ լինի արտերկրում հաջողությունների հասած մեր մյուս հայրենակիցների համար։ Հուսամ, որ կկարողանաք ապացուցել, որ հայրենիքում ստեղծագործելը պակաս հեռանկարային չէ, քան արտերկրում։ Հաջողություն եմ մաղթում։ Արտյոմ, ընդունեք իմ ավանդական նվերը։ Օհանյան ընկերությունը այս հրաշալի կոնյակը արտադրել է ընդամենը 50 օրինակով հատուկ մեր այս հաղորդաշարի հերոսների համար։ Այն այդպես էլ կոչվում է Աշխարհի Հայերը։ Այս շիշը թողարկվածներից 27-րդն է։ Спасибо.